Հասան էր արդեն փոխադրվել։ Բայց քանի որ շրջափակման պատճառով մեքենա չկար, որ տեղափոխեին կողքի դպրոցը, գյուղում էին երեխեքը, հեռավար պետք է դասանեին։ Ինել հեռավարն էլ կապ չկար։ Իսկ նվերը երրորդ դասանում էր սովորում։ Փոքր դպրոց սպահում էի, ատամներով սպահում էի, վեց աշակերտով դպրոց էի պահում։ Ասում էի, միջև վերջին աշակերտը ես պետք է դպրոց սպահեմ, որ զանգ ուժեղ խփեք, երեխեք, թուրքը լսի, ինչքան ուժեղ, այնքան ավելի լավ, թող ընդեղ պոստում խլանա։ Հպարտությամբ էի ասում, որ ունեմ 6 աշակերտ, ամեն դասարանում 1 կամ 2-ը։ Այդ օրը բաց 6 աշակերտից ուղարկեցի տուն, կարծես ամեն ինչ պետք է լավ լիներ։ Դեռ կրակոցներ չկային երբ։ Կրակոցներ առավոտից կար, ես դպրոցում նույնիսկ չլսեցի, ժամը 11-ի մոտ կրակոցներ կար, ես նույնիսկ չլսեցի։ Մենք այնքան էինք տարված երեխաներով մեր դասապրոցեսով, որ քամին էլ խանգարում էր, ես չէի լսում։ Բայց կրակոցները պոստերի վրա էին, մեր գյուղը պոստերի շատ մոտ էին։ Հետո իմացա ծնողներից շատերն էլ գյուղում չէին, բայց որ ուղարկեցի տուն, այնքան որ ամենքին պետք է մեկը նայեր, բայց անհանգիստ էի։ Ինչպես են մահացել այս երեխաները։ Տեղի ունացել այդ երեխաները, որ գնացին տուն, այդ օրն էլ ուրախությամբ ասում էին, ինձ հետ մտա դպրոց, ասում էին, ընկեր մի Զոյան, ճանապարհները բացվել են, գիտեք, մտքումս ասում է երեխեք ջան, որ Աղդամի ճանապարհը բացվելա, ինչ լավ բան պետք է սպասենք, ասում էին, մամաները շոկոլադ են բերել ու ձեզ էլ ենք տալու, ասում եմ լավ կլինի։ Հետո արդեն գնացին տուն, ես էլ չէի բարձրացա տուն, կրակոցները նենց հանկարծակի ուժեղացան, որ ոչ մի թղթաբանություն համարյա ինչ պայուսակումս էր, ոչ մի ոսկեղենի փողի մասի մտածելը, մի երեխու նկար, ոչ մի բան չհասցրինք, բայց մենք վերևի թաղում էինք, հրաշքով փրկվեցինք, քանի որ մտանք, մի տեղ կուչ եկանք, ես իմ փոքր երեխես, կիսուրս, հարևան մի կնիկ, ամուսինս, սեպտեմբերի 19-ի մասին է խոսքը։ Դպրոցից տուն գնալու ճանապարհին է եղել դեպքը։ Չէ, ես դպրոցից իրանք դեպի ներքև են գնացել տուն, իրանց ճանապարհը դեպի ներքև էր, ներքևի թաղամ ասում էին ապրում, ես դեպի վերև էի գնացել։ Հետո արդեն կրակոցներ ուժեղացան, մի կերպ մեր տանը պատսպարվեցինք, այնուհետև չէ գիտեինք, գյուղի մնացած երեխաները, մեծերը, այդ օրն էլ գյուղացիներից շատերը գնացել էին Ստեփանակերտ, Վերնատար մեքենայով, որ գնային, մեկը հաց բերել իր երեխու համար, մեկը չգիտեմ ինչ բերեր, ինչ որ կար, ինչ որ մնացել էր, այդքան պայքարի արդյունքը ես էր, կորցրինք եւ հարազատներ, այդ երեխաները ինչպես հայրենի տուն եւ հայրենի, ինչ է պատահել այս երեխաներին, պատահել էր այն, որ խաղաղ բնակիչները, երեխաներ, մեծեր հավաքվել էին, որ իբր թե պետք է այդ տեղանքը ապահովեր, պատսպարվեին, բայց ճշնամին ոչ մի բանի չի նայում, թե անոթ հաչու սարքով էր, թե ինչով էր, չգիտեմ, գցեցին երեխաների մեջ, ու այդ պահին միայն իրանց մոտ այդ օրը գյուղում 3 թե 4 տղամարդ էին, համայնքի ղեկավարներ իրենց մոտ այդ ներքևի թաղում, սաղել երեխաներ, սաղ ծնողները շատերը քաղաքում էին, Ստեփանակերտ էին գնացել, մենք վերևի թաղից միջև իջանք, տեսնենք ինչ էր կատարվում, այդ պահին ամուսինս եւ մի գյուղացի մոտիկացան, տեսնենք հավաքվածները որտեղ են հավաքվել, որտեղ են պատսպարվել, իբր թե տեսան արդեն սաղ վիրավորված, մի գուցե արդեն մահացած, խփեցին իմ ամուսինս էլ, այդ համագյուղացիներ իրանք էլ տեղ վիրավորվեցին, վիճակի չէին արդեն ոչ մի բանով օգնելու։ Երեխաներին հեռվից են սպանել, թե մոտեցել են նրանց։ Երևի վերևից են խփել, թե չգիտեմ, բայց թե մոտիկից են, վերևից են խփել, երևի, չգիտեմ։ Այնուհետև մենք դուրս եկանք, ես խնդրում էի, որ պատահում էի, խնդրում էի, որ օգնեն, կապ չկար, օգնություն չկար։
Կասեք, որ համայնքն է եւ ձեր անհասկանուն է։ Մեր համայնքը Սառնաղբյուր համայնքն է։ Անհասկանուն։ Ժաննա Գաբրիելան, բայց երեխաների համար ընկեր Միրզոյան։ Նվերի ու Միքայելի համար ընկեր Միրզոյան։ Շնորհակալություն։ Նրանց հետ են միշտ ու մեր գյուղից շատերը։ Հենց նորև գնացի մեկ այ Աստված իմ Դավիթի վարկավորությանների աշակերտներ։ Thank you.